Jean-Claude Van Damme 50 միլիոն եւ 3 Nissan Kicks ավտոմեքենա Vivaro Այժմ ես կուզենայի խոսալ մեր հիմնական նպատակների մասին, որը որ մեր առջև դրված է, սա նոր հակամիկրոբային միացությունների ստեղծումն է, որոնք օժտված են հակավիրուսային, հակաբակտերիալ, հակասնկային ակտիվությամբ եւ որոնք կարող են հաղթահարել այսպես կոչված միկրոբների ռեզիստենտականությունը։ Այս խնդիրը լուծելու համար մենք հիմնվում ենք 3 հիմնարար կոնցեպտների վրա։ Առաջին կոնցեպտը, որ ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ, սա վիրոսֆերայի գաղափարն է։ Ինչպես դուք գիտեք, մենք ունենք 4 կյանքի դոմեններ, 3 կյանքի դոմեններ, սրանք արխեաներն են, պրոկարիոտները եւ էուկարիոտները։ Բայց ի շնորհիվ 2020 թվականի COVID-ի պանդեմիայի շատ հայտնի գիտնականներից մեկը Ջոնաթան Գուդմանը առաջարկեց մի այսպիսի գաղափար, որ մենք ապրում ենք նաեւ ոչ թե բիոսֆերայի, այլ նաեւ վիրոսֆերայի մեջ։ Պատկերացումը հետևյալն է, որ մենք ապրում ենք վիրուսների օվկիանոսի մեջ եւ բոլոր բջջային հիմք ունեցող օրգանիզմները նրանք կղզյակներ են ուղղակի։ Եվ վիրոսֆերաներից ներկայացնում է DNT եւ RNT վիրուսների մի ամբողջություն, որոնք հիմնականում գտնվում են պերսիստենցված վիճակում։ Մեր կոնցեպտի առաջին հիմքը եւս սա է, որ բոլոր վիրուսները կարող են գտնվել պերսիստենցվող վիճակում եւ պետք է ուղղակի գտնել այն ճանապարհը, որի միջոցով նրանք կարող են հասնել այդ աստիճանի։ Քանի որ մենք գտնում ենք եւ համաձայն ենք, որ էվոլյուցիայի շարժիչ ուժը հենց վիրուսներն են։ Եվ ես այստեղ ուղղակի նկարագրած ես ուղղակի ցույց ուզում տալ վիրոսֆերայի հիդրոսֆերայում գոյություն ունեցող վիրուսների տեսակներ եւ բազմազանությունը նրանց կապը։ Մենք եթե հարցեր լինի, ես կանրադառնամ այս հարցին, բայց ես կուզենայի արագ անցնեինք մեր տվյալներին հիմնական։ Մեր մյուս կոնցեպտը, որի վրա հիմնված է մեր ամբողջ գործունեությունը, սա մոլեկուլյար կենսաբանության կենտրոնական դոգման է, դուք բոլորը լավ գիտեք, որ DNT, RNT եւ RNT-ից ամեն ինչ։ Եվ DNT-ն է, որ պարունակում է բոլոր ինֆորմացիան, որը անցնում է RNT-ի միջոցով սպիտակուցներին։ Այս դոգման գոյություն ունեցել դեռևս շատ վաղուց երկար տարիներ, այժմ մի փոքր վերանայվել է, եւ մի փոքր վերանայվելու պատճառը նա էր, որ այստեղ ստեղծվեց մի այսպիսի գաղափար, որ գոյություն ունի գենետիկ ինֆորմացիա կրող մոլեկուլների մի բազմազանություն, որոնց անունը RNT է, ռիբոնուկլեինային թթուները, որոնք որ կարող են ներկայացվել տարբեր վիճակներով եւ տարբեր բազմազանության վիճակում։ Եվ DNT-ն պատկերացնում է որպես շենք, տուն, օրինակ, որը կրում է ամբողջ գենետիկ ինֆորմացիան, բայց այդ տանը կյանք է տալիս RNT-ն։ Եվ RNT-ի հիմնական մոլեկուլները, որ մենք այսօր նայենք իր բազմազանության մեջ, դրանք են դուք լավ հայտնի մատրիցային RNT, ռիբոսոմալ RNT, տրանսպորտային RNT եւ բազմաթիվ այլ RNT-ներ, որոնք որ համարվում են հիմնական այն խումբը, որը կարող է կառավարել գենոմի աշխատանքը եւ այս խումբը ձևավորվում է էվոլյուցիոն տեսակետից այն պայմաններով, երբ որ առաջանում են այսպես կոչված addiction մոդուլներ։ Այդ addiction մոդուլները իրենցից ներկայացնում են երկու ծայրահեղ ֆունկցիաներ կրող մոլեկուլներ, օրինակ toxin, antitoxin, restriction modification,
լիգազա, նուկլեազա։ Եվ այս միացումից է կախված գենոմի աշխատանքը եւ նրա ստաբիլությունը։ Եվ երբ որ խոսքը կտանք մենք մեր պրոֆեսոր Բաբիկյանին, ձեզ համար պարզ կլինի, որ այս համակարգը, որ կարող է մոդելավորվել, իր բազմազանությամբ հիմնվելով այսօրվան գոյություն ունեցող ոչ թե ինֆորմացիոն տեսությունների վրա կամ բիոինֆորմացիոն տեսությունների վրա, այլ այսօր այսպես կոչված մոլեկուլների սոցիալական մոդելների վրա եւ խմբային պատկանելիության մոդելների վրա, որը շատ նման է լինգվինիստիկ, էներգետիկ եւ այսպես կոչված բիոիմիջինգի մոդելների վրա, որոնցով էլ մեր պրոֆեսորը հաշվարկներ է անում եւ մոդելավորում է ակտիվ նյութերը, որոնք կարող են ազդել RNT-ի մակարդակով։ Մյուս կոնցեպտը մեր, եթե ինչ-որ մի բան ես կարողա անհասկանալի ասեմ, խնդրեմ եմ ինձ կանգնացրեք ցանկացած պահին, ես ձեր բոլոր հարցերին կարող եմ պատասխանել, եթե ինչ-որ մի բան անհասկանալի լինի, շնորհակալություն։ Մյուս մոդելը իհարկե նաև մեր կոնցեպտը, որ նույն բազմազանությունը մենք ունենք նաև բույսերի երկրորդային մետաբոլիտների մոտ։ Եվ երկու այսպես կոչված հիմնարար կոնցեպտ ունենք, գիտական հիպոթեզներ, որից մեկը սկրինինգային հիպոթեզն է, մյուսը այսպես կոչված քնած կամ օկուլտային մետաբոլիզմի, որը բացատրում է, թե ինչու է բույսերի մոտ այդպես բազմազան երկրորդային մետաբոլիտներ, այդ թվում նաև եթերայուղերը։ Եվ երկու գիտնականներ, Ֆիրմել Ջոնսը, առաջ քաշեցին սկրինինգային հիպոթեզը բացատրելու, թե էվոլյուցիան երբ է առաջացել, ինչու է առաջացել երկրորդային մետաբոլիզմը բույսերի մոտ։ Ըստ այդ տեսության հարցականի տակ է դրել բնական ընտրության իմաստը ընդհանրապես։ Ոնց կարող է բնական ընտրությունով իմաստավորվի կամ հիմնավորվի երկրորդային մետաբոլիտների բազմազանությունը, եթե դրա վրա պետքա ծախսվի մեծ էներգիա, այն էլ բույսերի մոտ, եւ այդ էներգետիկ պաշարները ուղղակի բույսերը չունեն։ Դրա համար առաջ քաշվեցին այսպես կոչված բազմազանության մոդելը եւ մետաբոլիտների ճյուղավորման կամ ցանցային կամ մատրիցային սինթեզի գաղափարը։ Եւ այստեղ պարզվեց, որ ունակ երկրորդային մետաբոլիտները ունեն նմանատիպ կառուցվածք եւ մոդուլային կազմ, ինչ որ ունի նաեւ RNT-ն գենոմի աշխատանքները ղեկավարելու համար։ Եվ մեր երկու այս կոնցեպտը միացվեց իրար հետ, եւ մենք այսօր փորձում ենք RNT-ների համույթի ղեկավարել, հիմնվելով այն փոխազդեցությունների վրա, որոնք կան բույսերի երկրորդային մետաբոլիտների մոտ։ Նրանք նույնպես առաջանում են ի շնորհիվ addiction մոդուլների, հակառակ ուղղված ազդեցությունների, եւ այդ երկու միասնությունը կարող է բերել մեզ էֆեկտիվ միացությունների ստեղծման։ Երրորդ մեր կոնցեպտը, հա, սա ուղղակի ես ցույց եմ տալի ձեզ օրինակը տերպենոիդների վրա եւ նրանց կենսաբանական ակտիվության լայն սպեկտրը, եւ իհարկե չորրորդ կոնցեպտը սա միասնական մեկ առողջության մասին կոնցեպտն է։ Դուք գիտեք, որ 60% ինֆեկցիոն հիվանդությունները զոնոզներ են։ Մենք ստացել ենք բոլորը կենթանական աշխարհից, 75% նոր ինֆեկցիաները էլի զոնոզներ են, 80% բիոտերորիզմի մեջ օգտագործվող ագենտները ինֆեկցիոն։ Նրանք ալի զոնոզային ծագում ունեն, այսինքն կենթանական, եւ ամեն տարի մենք ունենում ենք 5 նոր տիպի ինֆեկցիա։ Ինչու? Որովհետեւ մենք այսօրվա դրությամբ աշխատում ենք մի պայմաններում, երբ որ մեզ չի հետաքրքրում մեր շրջակա միջավայրը, կենդանիների առողջությունը, մենք անտրոպոցենտրիկ ենք, սարսափելի, եւ այդ անտրոպոցենտրիզմը բերում է նրա այս երկրորդ մասում սլայդի կտեսնեք, որտեղ որ ցույց է տված վիրուսֆերայում գոյություն ունեցող վիրուսների քանակը եւ իրանց կենտրոնացումը տարբեր
թագավորությունների եւ դոմենների վրա կտեսնեք, որ առաջի կետը օրինակ մարդն է, երկրորդը պրիմատները, խոշոր եղջերավոր անասունները եւ օրինակ միկոբակտերիաները, որոնց մոտ վիրուսային կուտակումները, իրենց աղարտահարող վիրուսները կամ ֆագերը մարդու գործունեության հետևանք է։ Մեր կոնցեպտը դա է, որ եթե մեզ հաջողվում է մի բան, ուրեմն դա պետք է աշխատի ոչ միայն մարդկանց վրա, այլ նաև կենդանիների եւ շրջակա միջավայրի վրա։ Սա մեր հիմնական կոնցեպտներն են, հիմա տեսնենք, թե այդ կոնցեպտները ոնց են մեզ մոտ աշխատում։ Քանի որ այսօր մենք խոսում ենք միայն վիրուսների մասին, մենք պետք է խոսանք մեր վիրուսների կլասիֆիկացիայի Բալտիմորյան մոդելի եւ տեսնենք արդյոք այս մոդելի վրա մենք կարող ենք որևէ մի էֆեկտիվություն ապահովել, ելնելով այն կոնցեպտից, որ բոլոր վիրուսները, անկախ նրանից թե ինչ գենետիկ ինֆորմացիա նրանք պարունակում եւ ինչ վիճակով է գենետիկ ինֆորմացիան ներկա վիրուսների մեջ, բոլորը պետք է ազդեն mRNA-ի մակարդակով։ Եվ մեր թերախը լինելով mRNA, մենք կարող ենք ելնելով այս վիրուսների կլասիֆիկացիոն մոդելով ապացուցենք մեր կոնցեպտի ռեալ վիճակը։ Աշխատում է մեր մեթոդը թե ոչ։ Եվ որպեսզի դա ապացուցենք, մենք կարող ենք վերցնել այս խմբերից յուրաքանչյուրը կամ նրանցից մեկը, մենք վերցնենք ներկա 7 խմբից 5-ը։ Եվ տեսեք ինչ ենք ստացել առաջի հենց մեր վիրուսներից մեկի մոտ, որը իրենից ներկայացնում է այս կոչված IMV վիրուսը, սա օվկիանոսում ամենամեծ տարածվածություն ունեցող վիրուսներից մեկն է, 10-20 աշճան նա օվկիանոսի ջրերում կա եւ ինքը առաջացնում, այսպես կոչված միոնեկրոզային վիրուսն է, որ իրանից ներկայացնում է երկշղթանի RNT վիրուս, վարակում է բոլոր համարյա փոքր եւ մեծ ջրային կենդանիներին, եւ մինչեւ այսօր սա չունի լուծում։ Մեզ հաջողվեց մի քանի տարի առաջ ստեղծել բուսական եթերային յուղերի խառնուրդից մի ֆորմուլա, որի անունը Pongard է, դուք տեսնում եք, եւ մեր կատարած ակվակուլտուրաների էքսպերիմենտները ձեր առջև են, տեսնում եք, թե ինչպես են նպաստում կենդանիների աճին եւ ինչպես է գծում հազարդությունը ինֆեկցված խեցգետինների մոտ։ Մյուս մոդելը դա H5N1-ն է, որը նույնպես մեկ շղթայից RNT պարունակող վիրուսը մինուս շղթայով, գոյություն ունի տարբեր փոքր սեգմենտներով, շատ հայտնի վիրուսը դուք հիշեք պանդեմիան, որ մենք ունեցանք, ի տարբերություն H1N1-ի, H5N1-ը առաջացնում է շատ ծանր շնչառական հիվանդություններ եւ այս մոդելի վրա մեր պրեպարատներից մեկը էլի ստեղծված եթերային յուղերի խառնուրդի վրա ցուցաբերեց այնպիսի էֆեկտ, որ փրկեց հարակված հավերին, եւ դուք գիտեք, որ սա թռչնային գրիպ է, եւ առաջացած նրանց մոտ կայուն իմունիտետ իմունոգլոբուլին G հակամարմինների առաջացմամբ։ Մենք ունեցանք ուղղակի հակավիրուսային ակտիվություն եւ ունեցանք հակավիրուսային էֆեկտ պայմանավորված իմուն համակարգով։ Երրորդ մոդելը ամենահետաքրքիրն էր, դա WSSV վիրուսն է։ Այս WSSV վիրուսը ընդհանրապես ամենահայտնի փոքր վիրուսն է, որը արդեն իրենից ներկայացնում է շղթայա ցիրկուլյար DNT պարունակող վիրուս, որը որ անլուծել է համարվել համարյա բոլոր տնտեսությունների համար, ովքեր զբաղվել են ընդհանրապես ծովային կենդանիների
մթերմամբ։ WSSV վիրուսը կարելի է հանդիպել որպես կլասիկ մի այնպիսի վիրուս, որի վրա կա այսպիսի արտահայտություն, որ այս վիրուսը երբևիցե չի կարող ենթարկվել բուժման եւ որովհետեւ մեկը չի կարող գտնել դրա բուժում, այդ վիրուսային հիվանդությունից կարող է ուղղակի ունի 180 գեն ուղղակի, այնքան փոքր է եւ իր քանակությունը համաշխարհային օվկիանոսում հասնում է լանդաֆագի 10-30 աստիճանի։ Եվ եթե ասենք, չգիտեմ, Ատլանտիկ օվկիանոսում մի հատ պայթուն է տեղի ունենում կամ նավթն է լցվում, Հնդկական օվկիանոսում նրա ակտիվության պիկ է զգացվում, եւ այս վիրուսը երբ որ հանկարծ հայտնվեց մի որոշակի տարածքում, որտեղ որ զբաղվում են գյուղատնտեսությամբ կամ կենդանիների բուծմամբ, ուղղակի մի քանի ամսվա ընթացքում կամ օրերի ընթացքում այդ ամբողջ տարածքի կենդանիները մահանում են։ Եվ մեր ընկերությունը, որ ունի մեծ, շատ մեծ ծովային այսպես ավազաններ, որոնց վրայով նույնիսկ ուղղաթիռը թռնում է մի կես ժամվա ընթացքում, այդպես մեծ քանակությամբ, դուք պատկերացեք ինչ կարող անես վիրուսը այնտեղ։ Եվ մեզ հաջողվեց եւս ստեղծել մի բնական միացություններով եթերային յուղեր պարունակող մի պրեպարատ, որը որ ամբողջովին գցեց մահացվածությունը, վիրուսային ծանրաբեռնվածությունը կենդանիների մոտ եւ դուք հեսա այստեղ մի քիչ լավ չէ, բայց ես կարող եմ ցույց տալ նրանց կենդանիների պատկերները բուժված եւ չբուժվածների մոտ։ Եվ վերջապես կոնցեպտի մյուս մասը սա աֆրիկյան ժանտախտի վիրուսն է, որի վրա մենք երկար տարիներ աշխատեցինք։ Սա ինքը էլի կրկնակի DNT շղթա պարունակող վիրուս է։ Դուք ինքներդ երևի լավ գիտեք իր տնտեսական նշանակությունը եւ իր բարդության աստիճանը։ Եվ մեր in vitro եւ in vivo փորձերը ցույց տվեցին, անցած տարի ենք արել, անցած տարի դեկտեմբերին այս փորձերը Վիետնամում, օգտագործելով Runa ասվի այս վերջի պաթոգեն վիրուսի շտամը, in vivo եւ in vitro պայմաններում մենք ապացուցեցինք մեր մյուս պրեպարատի, որը կոչվում է Natural Guard, նրա հակավիրուսային ակտիվությունը։ Նույն այս մեր պրեպարատներն են հիմնականում, հիմա անցնենք մեր հերթտոնին։ Մենք ինչ խոսացինք, սա մեր կոնցեպտներ եւ կոնցեպտի ապացույցները, որ մենք կարող ենք աշխատել RNT մոլեկուլների համույթի վրա օգտագործելով բուսական պրեպարատների երկրորդային մետաբոլիտները կամ այսպես կոչված եթերային յուղերը։ Հերթոն իրանից ներկայացնում է մի բնական միացություն, որը պարունակում է այսպես մեր շվարց բոլոր դեղաբույսերը եւ նրանց եթերային յուղերը, գարդենիա, կամիֆորա, հոսվելա, ֆոնիկուլում, դուկտուս եւ նրանց եթերային յուղերը։ Երբ որ ստեղծվեց այս պրեպարատը, երբ որ դիզայն արվեց, այսպես ասած, մենք փորձեցինք հասկանալ, թե դրանք ինչ կենսաբանական ակտիվություն կարող է ունենալ։ Վերցնելով իր պարունակության մեջ հիմնական գտնվող մոլեկուլների կենսաբանական ակտիվությունը, ցույց տվեց ըստ գրականության տվյալների, որ նրանք բոլորը ունեն հակասնկային, հակամիկրոբային եւ հակաբորբոքային ակտիվություն, բայց ամենակարևորը բոլոր տեղերում նշվում է նրա հակաօքսիդանտային ակտիվությունը եւ ոչ միտեղ չէր նշվում նրանցից որևէ մեկի բացառությամբ իհարկե բոսվելայի եւ մյուրայի հակավիրուսային ակտիվությունը, այլ չլշելով ինչ տիպի վիրուսների վրա։ Ձեռքի տակ ունենալով այս ինֆորմացիան անցանք մենք մեր մյուս աշխատանքների փուլին եւ սկսեցինք ստուգել իր հակամիկրոբային ակտիվությունը։ Նրա հակամիկրոբային ակտիվությունը ստուգեցինք տարբեր ստանդարտ շտամների վրա, դուք տեսնում եք այստեղ ստաֆիլոկոկկս, Streptococcus, Escherichia coli, Salmonella եւ այլն, եւ սկզբից գնացինք սովորական մեթոդով, ագար դիֆուզիայի մեթոդով։ Պարզվեց, որ եթե մենք վերցնենք օրինակ մեր հանուկը եւ վերցնենք տետրացիկլինը եւ վերցնենք օրինակ ֆլուկոնազոլը,
Եվ համեմատենք մեկը մյուսի հետ, ներողություն չգիտեմ, ես ինչ հեռացել է։ Նմանատիպ ակտիվություն ենք տեսնում տետրացիկլինի հետ, որը որ մեզ համար մի քիչ անսպասելի է։ Ինչու պետքա եթերային յուղերը ունենան այսպիսի արտահայտված հակաբակտերիալ ակտիվություն։ Իհարկե գրականության մեջ կա, որ նա շատ ակտիվ հակամիկրոբային ակտիվություններ ունեն եւ հակասնկային ակտիվություններ ունեն։ Բայց երբ որ մենք ագարի մեթոդը փոխեցինք արդեն ավելի ժամանակակից մինիմալ ճնշող կոնցենտրացիաների մեթոդի եւ տեսանք, որ մեր պրեպարատի, Հելտոնի պրեպարատի հակամիկրոբային ակտիվությունը ընկնում է միլիգրամ միլիլիտր տիրույթում։ Այն դեպքում, եթե անտիբիոտիկները սրանք ընկնում են միկրոգրամ միլիլիտր տիրույթում։ Նույնն է նաեւ հակասնկային պրեպարատը։ Այնուամենայնիվ մենք պնդում ենք, որ նա ունի թույլ, բայց արտահայտված հակամիկրոբային ակտիվություն եւ հակասնկային ակտիվություն։ Փորձեցինք մենք իհարկե նաեւ ստուգել այն բոլոր տվյալները, որոնք վկայում են բորբոքային ակտիվության վերաբերյալ, եւ մենք մոդելավորեցինք մարդու պերիֆերիկարյան լիմֆոցիտների վրա պատասխանը էնդոտոքսինով ստիմուլացված եւ տեսանք, որ այո, մեր հանուկը տարբեր կոնցենտրացիաներով է պրեպարատը կարող է ճնշել ինտերլեյկին 1 բետայի սինթեզը, TNF-ալֆայի սինթեզը, ինտերլեյկին 6-ի սինթեզը, ինտերլեյկին 10-ը, չազդելով չստիմուլացված լիմֆոցիտների վրա բոլոր դեպքերում, եւ շատ հետաքրքիր պատկեր եղավ ինտերլեյկին 2-ի վրա, երբ որ T լիմֆոցիտները ստիմուլացված չեն, ինտերլեյկին 2-ի սինթեզը մեծանում է, բայց երբ որ նրանց հանկարծ որևէ մի ագենտով, օրինակ կոնկանավալինով խթանում ենք, նրա ակտիվությունը մեր հելտոնը ընկճում է։ Նույնը ունեցանք նաև ինտերֆերոն գամայի վրա, եւ ինտերֆերոն գամայի վրա որոշ կոնցենտրացիաներում նաև ունենում ենք չխթանված բջիջների մոտ նրա սինթեզի եւ սեկրեցիայի ավելացում, եւ երբ որ էնդոտոքսինով խթանում ենք, ունենում ենք նաև նրա ընկճում, որը վկայում է արտահայտված հակաբորբոքային ակտիվության մասին։ Մյուսը փորձեցինք հասկանալ, ինչպես է նա կարող կառավարել բջիջների օքսիդատիվ պատասխանը, օրինակ այսպես կոչված օքսիդատիվ պայթյունը հենց նեյտրոֆիլների վրա։ Էլի օգտագործեցինք մարդու պերիֆերիկարյան լիմֆոցիտները, խթանեցինք տարբեր խթանիչներով, օրինակ քեմոտակտիկ պեպտիդով, ֆարբոլային միդիստիլացետատով կամ բակտերիաներով, էշերիխի կոլի բակտերիաներով եւ փորձեցինք գնահատել թթվածնի եւ ազոտի ազատ ռադիկալների սինթեզը բջիջներում։ Եվ դուք տեսնում եք, որ բոլոր դեպքերում չազդելով չխթանված բջիջների օքսիդատիվ պայթյունի վրա, երբ մենք խթանում ենք բորբոքային կամ պրոբորբոքային կամ բակտերիալ ագենտներով, բոլոր դեպքերում մենք ունենում ենք բջիջների մեջ հակաօքսիդանտային ակտիվություն, այդ թվում նաև թթվածնի եւ ազոտի ռադիկալների վրա ճնշող ազդեցություն, ճնշելով եւ ցուցաբերելով հակաօքսիդանտային էֆեկտ։ Սա բջիջների մակարդակում։ Հետո մեզ մոտ հարց առաջացավ, լավ, եթե ինքը ունի այդպես հակա ազատ ռադիկալային ակտիվություն, որը ցուցաբերում է բջիջների մեջ շնչառական պայթյունով, արդյոք դա չի բերի ֆագոցիտոզի ճնշմանը։ Քանի որ ֆագոցիտոզի մյուս փուլը հանդիսանում է ֆագոլիզոսոմի մեջ բակտերիաների կամ ագետների քայքայումը։ Եվ ստուգեցինք մենք ֆագոցիտոզայի վրա մեր հելտոնի ազդեցությունը եւ տեսանք հակառակ պատկեր, տարբեր կոնցենտրացիաները խթանում են բջիջների կողմից կլանումը բակտերիաների։ Այնուհետև մենք փորձեցինք հասկանալ, իսկ երկար ապրող
ռադիկալների վրա, այնպեսին ինչպիսին DPP-H ռադիկալն է, որը շատ երկար ու շատ ակտիվություն ունի որպես ազատ ռադիկալ, ինչպես կարող է ազդել, եւ մեր կատարած հետազոտությունները ցույց տվեցին, որ ինքը ունի համարյա նույն ակտիվությունը եւ փոքր-ինչ ավել, ինչ որ ալֆա տոկոֆերոլը մեծ կոնցենտրացիայով։ Հետո փորձեցինք հասկանալ իր հակավիրուսային ակտիվությունը եւ դրա համար վերցրեցինք այս անգամ արդեն գամմա կորոնավիրուսի մոդելը եւ ուսումնասիրեցինք այսպես կոչված IBV գամմա կորոնավիրուսը, որ վարակում է թռչուններին։ Սա առաջին վիրուսներից մեկն էր հայտնի կորոնավիրուսների ընտանիքից, H120 վիրուսը վերցրեցինք այդ մոդելը եւ օգտագործելով տարբեր կոնցենտրացիաներ վիրուսի հետ փոխազդելով ստացանք հետեւյալ պատկերը։ Հիմա դուք տեսնում եք, որ մեր ձախ մասը մեր խմբերն են, աջ մասում մենք ունենք պոզիտիվ եւ նեգատիվ կոնտրոլը։ Այսինքն մենք ունենք 100%-անոց պրոտեկցիա գամմա կորոնավիրուսի մոդելը։ Քանի որ կար նաև այսպես պատկերացումը, որ գոյություն ունի որոշակի հակաուռուցքային ակտիվություն, ելնելով գրականության տվյալներից, երկու մոդելի վրա փորձեցինք հասկանալ սարկոմա 180 եւ Էրլիխի ասիդային կարցինոմայի վրա արդյոք մենք ունենք հակաուռուցքային ազդեցություն, իհարկե հակաուռուցքային ազդեցությունը բավականին թույլ է արտահայտված։ Երկու մոդելում էր կա ինչ-որ փոքր, բայց ոչ այդքան ուժեղ արտահայտված հակաուռուցքային ակտիվություն։ Բայց ի տարբերություն սրա ունենք շատ արտահայտված հակակարցինոգենային ակտիվություն։ Երբ որ մենք խթանում ենք ուռուցքների առաջացումը այսպես կոչված DMBA-ով, մենք ունենք մոտարապես 40% կրճատում հարուցված ուռուցքների առաջացում։ Սա ամբողջովին համընկնում է այն պատկերացումների հետ, որ մենք ունենք ազատ ռադիկալային եւ հակավիրուսային, հակաբորբոքային ակտիվություն մեր հերթոն պրեպարատի մեջ։ Իհարկե, այստեղ վերջում ես ձեզ ցույց կտամ նաև իր տոքսիկոգության պրոֆիլը, այստեղ դուք կտեսնեք թվերը, որ մենք ուսումնասիրել ենք օրալ, մաշկային եւ ենթամաշկային ներարկումների ժամանակ մկների եւ առնետների մոտ, տեսեք թվերը, որ եւ եզրակացությունը, որ չի կարելի գտնել իր լետալ դոզան, բայց մենք կարող ենք գտնենք տանելիության ինչ որ դոզաներ, որոնք դուք այստեղ տեսնում եք։ Եզրակացությունը կհանալը, որ սա ոչ տոքսիկ է այս խմբի կենդանիների համար, եւ իհարկե այս ազդեցությունը մենք հետագայում նաեւ տարբեր կենդանիների վրա ապացուցել։ Եվ վերջապես իհարկե թույլ տվեք ներկայացնեմ իր որակի ցուցանիշները, որ մենք այսօր կարողանում ենք ապահովել դրա այսպես կոչված GC գազային քրոմատոգրաֆիկ որակի հսկման մեթոդներն ենք օգտագործում, ստաբիլության պրոֆիլն է եւ այն պարամետրերը, որ մենք հիմնականում օգտագործում ենք մեր պրոդուկտի որակի հսկման համար։ Եվ վերջապես սա մեր հերթոնի այսպես կոչված ընդհանուր եզրակացությունն է, թե նա ինչ ակտիվություններով է օժտված, այո, ինքը ունի հակասնկային, հակաբակտերիալ, արտահայտված հակաբորբոքային, նա ունի նաև հակավիրուսային ակտիվություն, եւ մենք գրանցեցինք այս պրեպարատը անցած տարի մարտին, որպես եւ ստացանք գրանցման հավաստագրերը 5 երկրներում եւ այս տարի արդեն ունենք նրա ուրեմն գրանցումը պաշտոնապես նաեւ Ինդոնեզիայում, ընթացքի մեջ է Սինգապուրում եւ Թայլանդում։